Արտելի այնացներ կարող հարցարաչանալ ինչ դիմակով չեմ ասեմ որ ես կաբինետում միայն եմ դրա համար դիմակ չեմ կրում արդակարգ իրավիճակների նախարարության համակարգի սիրելի աշխատողներ գեներալներ սպաներ տեխնայք եւ պարոնայք բերդարաններ արտարժան վետերաններ արտելի այնացներ հայտնի պատճառներով այս տարի արդակարգ իրավիճակների նախարարության աշխատակցի մասնագիտական տոնը նշում են արտակարգ դրության պայմանները սեպտեմբերի 4-ը մոլորադի տեւս ամենամարտահրավերական Ujah'ın karısı aşılaktı toplar. Amenam Marta Silagan, kanzıçınat samazdest kırılın, yebze uğragan karpor sarayçanı pergarara iragan asnume bazarapes humanitar korzarıdır. Vatangelov sepagan kyanknu aroshçunu kyankeri pergun. Pergarara koçume vori meç ampovvadze ujnu barıçunu, pergarari sevnu hokatarıçunu mer jovurti upeduçan nıkatan. Sırıyla ayırnak ister. Nakhayotan stezman payız araysur Իրոք քիչ բան չի արվել համակարգի համար։ Մեզ հաջողվել է հետևողական եւ ներված աշխատանքի արդյունքում զրոյական կետից ստեղծել մի կառույց, որն ունենա օգնություն ցուցաբեր ոչ միայն մեզ, այլ նաեւ վտանգի ու դժբախտության մեջ գտնվող բարեկամ ժողովուրդներին։ Արդյունավետ իրավիճակների համակարգ կենտրոնի օրգանիզմ է եւ պարտավոր է քայլել օրեցօր փոփոխվող գնալով պարտածող աշխարհին զուգահեռ։ Հայաստանի փոփոխումը համակարգի մարտահրավերների որակն ու դրա ծառայությունն է։ Աղետների հետևանքներ վերացնելը պետությունների եւ ժողովուրդների համար մի քանի տասնյակ անգամ ավելի թանկ հաճույք է, քան դրանց կանխարգելումը։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ մենք եւս առաջադեմ երկրների ճանապարհով ենք։ Այս մեկ տարվա ընթացքում մեզ հաջողվել է լուծել առ այսօր մի շարք անլուծելի թվացող խնդիրներ, որոնցից մի քանիսին օգտվելով արդյունքից կցանկանա հանդրադառնալ։ Հրգարար ծառայության 2021 թվականի տարեկան կնումների պլանի ֆինանսավորումն ավելացել է մոտ 35%-ով, ինչը թույլ կտա ծառայությանը համալրել բավարար քանակությամբ հրշեշտ հրգարական գույքով եւ հանդերձանքով։ 20 թվականի ընթացքում միջազգային դոնորների հետ ծերտ աշխատանքի արդյունքում հրգարար ծառայությունը համալրվեց 300 լրակաց համակարգչային տեխնիկայով։ Արդիականացվեցին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի եւ կառուցվածքային ստորագրումների համակարգիչները, ինչպես նաեւ համակարգչային տեխնիկայով ապահովեցին Բոլոր տարածքային ստորաբաժանումները, որի շնորհիվ բավականին բարձրացել է կատարվող աշխատանքների օպերատիվությունը։ Ճապոնիայի կառավարության JICA ծրագրի շրջանակում 20 թվականի փետրվարի ծառայության ավտոպարկը համալրվեց 22 միավոր հիմնական հրշեջ ավտոմեքենաներով, ագեցած անհրաժեշտ հանդերձանքով, հրշեջ հրգարական գույքով եւ պայեստամասով։ Տարվա ընթացքում ԱՄՆ դեսպանատան եւ պաշտպանության դեպարտամենտի տարբեր ստորաբաժանումների կողմից ձեռք են բերվել 1520 միավոր հրդեհաշիժման բարձագույն միջոցներ 170 միավոր բենզինային եւ մեխանիկական սրստիչներ, կենցաղային ապրանքներ եւ կահույք։ Տավուշի սահմանամերձ բնակավայրում տեղ ունեցած մարտական գործողությունների ժամանակ խոսված ամենագնաց ավտոմեքենայի փոխարեն ձեռք բերվեցին երկու միավոր ամենագնաց շտաբօգնության մեքենաներ եւ հանձնվեցին հրգարար ծառայության սահմանամերձ ստորաբաժանումներ։ Որպես փորձարկվել է ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի 911 ծառայության թվային ծրագրից պիլոտային տարբերակը, ինչի արդյունքում եապես կփոխվի 911 ծառայության որակն օպերատիվությունը։ Վերանորոգվել եւ արժանապատիվ կենցաղային մակարդակի բերվել հրգարար ծառայության հրշեջ հրգարական ջոկատների տեսից ավելի։ Այժմ աշխատանքներ են տարվում նաեւ վերանորոգումների համահունչ գույքային պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Աշխատանքներ են տարվում նաեւ այն համակարգի աշխատակիցների մատչելի բնակարաններով ապահովելու ուղղությամբ։ Հավաստիացնում եմ, ինչքան էլ լավացնենք մեր հրգարների ֆինանսական սոցիալ կենցաղային պայմանները, միևնույն է, նրանք ավելի են արժանի։ Հրգարը պետք է լավ ապրի եւ մենք այդ ուղղությամբ ենք գնալու։ Ձեր այնակիցներ, տարին իր բարդությամբ աննախադեպ էր աշխարհի համար։ Աշխարհը աուսարսապ մեջ պահող կորոնավիրուսը չշրջացեց նաև մեզ, եւ այդ է պատճառը, որ այս տարի նորից այն ողջ ազնվակազմը, հեռավոր մարզերի ստորաբաժանումներից սկսած մինչև կենտրոնական ապարատ, արդեն 7-րդ ամիսն ինչ աշխատում է դեր լարվածարժան։ Արդեն համարում անդրադառնալ նաև Տավուշյան լարվածորին եւ Հրգարար ծառայության քաղաքացիական պաշտպանության Հենակետերի տղաները զինվորականները հավասարապես անմիջապես ճշնամուր կրակերտերի տակ իրենց գործառույթներն իրականացրել։ Վարչան պետք է փաստը այն ողջ համակարգի աշխատակիցները հատկապես բերգարները պատվով են կատարել իրենց արժե դրած խնդիրը, անմիջական վտանգի տակ դնելով իրենց ընտանիքների ու գոլեգաների կյանքերը։ Հրամաներ կատարել են զարմանալիությամբ առանց տնջալու, առանց պաթոսի ու ձևականությունների։ Սա իմ պատրաստած բերգարի տեսակը իսկական Հրգարական մեծ ընտանիքի պատերը, հրգարարը հերոսը եւ վերջը։ Բավական չէ որ ծառայության անցորդ նվիրումի համար In comis pedagan partive ներգրավվել վեց բրգարար ծառայողներ, որոնցից 5-ը ակտիվ մասնակցություն են ունեցել Տավուշյան դեպքին։ Ավելի քան 500 աշխատակից իմ հրամանով արժանացել է խրախուսման, հաշվի առնելով տարվա բացառիկ ծառայաբերված ուղղակի վտանգավորության աշխատանքը, պարտադրել են վտանգի հետ առավել աշխատող ծառայողները։ Արտելի այնակիցներ, շնորհավորելով բոլորիս այն աշխատակցի օրվա կապակցությամբ, ցանկանում եմ շեշտել, որ այն համակարգի յուրաքանչյուր աշխատակից անկախ զբաղեցրած պաշտոնից բերգարար է։ Ավելին, համաճարակային իրավիճակը եւ Տավուշյան դեպքերը եւս մեկ անգամ փաստեցին, որ մեր քաղաքացիներից յուրաքանչյուրը պահպանելով մի կողմից հակահամաճարակային բարձագույն կանոնները, իսկ մյուս կողմից զգոնությունը կարող է կյանքերփրել, միանալով մեր մեծ բերգարարական ընտանիքին։ Սիրելի բերգարարներ, վերջին շնորհավորում եմ այս սուրբ մասնագիտական տոնի կապակցությամբ։ Արժանացություն եւ հաջողություններ են վախտում ձեզ եւ ձեր ընտանիքներին, ձեզանից յուրաքանչյուրը հատկապես այս ծանր պայմաններին բարձր պահում եւ արտակարգ իրավիճակների նախարարության համակարգի եւ բերգարարի պատիվն ու պաշարապատվությունը, ինչը անշուշտ գնահատվում է ձեր անմիջական ղեկավարության եւ որ ամենապատվաբերն է մեր ժողովրդի կողմից։ Շնորհակալ եմ ձեր ծառայության համար։ Խիղճ եւ խաղաղություն բոլորիս։